Մայրաթուր Սուրբ Էշպիածնի Վանաձորի Հայորդաստան դահլիճում մեր համաքաղաքացիները հավաքվել էին քաջալերելու Հայորդաստան կարատեի դասարանի փոքրիկ սան Սարիբեկ Մոսինյանին, ով չնայած իր փոքրիկ տարիքին կամքի մեծ ուժ ունենալով ցանկանում էր գրանցվել Հայաստանի ցուցազնագրքում։ Փոքրիկ Սարիբեկը 3 տարեկանից զբաղվել է կարատեով, թեթև ատլետիկայով, այնուհետև նորից կարատեով։ Հայրը նրա մեջ տեսնելով մեծ ուժ եւ աշխատասիրություն, որոշում է որդու ուժերը չափել Հայաստանի ցուցազնագրքում։ 20 օրվա տարբերակ է, իր այդ էս աշխատել եմ, որ էս ասենք աշխատվել է։ Մի 20 օր առաջ երեխեն ինքն իր կամքով ոնց որ ասեց, վերավել անեմ, միշտ 50 հատ, 100 հատ անում էր, հետո ցանկություն հայտնեց, որ ավելի շատ անի, թողեցի, հասավ 220, հաջորդ օրը նորից պահանջեց, որ ավելանի 330 ու զգացի, որ մի քանի օրը 100 ավելացրեց։ Սարիբեկ Մոսինյանը 32 րոպեում կատարեց 1111 կքանիստ, գրանցվելով ցուցազնագրքում։ Վանաձորի համայնքի հավաքանու անդամ Գևորգ Շահինյանը ազգային օլիմպիական կոմիտեի Լոռու մարզային ներկայացուցչության կողմից Սարիբեկ Մոսինյանին փոքրիկ դրամական պարգև շնորհեց։ Սիրելի վանաձորցիներ, ես մեզ բոլորի շնորհավորում եմ։ Իրոք մեզ Սարիբեկը հրաշք կատարեց։ Ասեմ 1111 թիվը դա ոնց որ Լոռու աշխարհի տված թիվն է։ Մենք ունենք ևս ցուցազունների գրքում գրանցված 1111 թվով էլի սահմանած ռեկորդ։ Գրի բարձրացումներ։ Այսօր է որոշեցինք, որ Սարիբեկը այդ թվում կանգ առնի։ Ինքը չհոգնեց, ուղղակի մենք որոշեցինք, որ կանգ առնի։ Քանի որ հələ դեռ 5 տարեկան է։ Առաջի հատորում այնտեղ հենց կքանիստ ռեկորդով էր բացվել, ոնց որ այսպես ասած, ցուցազնագրքի շնորհանդեսը։ Այդ ժամանակ Սերյան Ֆարմանյանը 7.5 տարեկան հասակում այս ռեկորդը սահմանել էր 3124 անգամ կքանստելով։ Ներկայումս եւ տարիքային ցենզը վերցնելով սա Սարիբեկ Մոսինյանի կատարածը դա ավելի ֆենոմենալ է, քանի որ 2.5 տարիք դա քիչ տարիք չի եւ նա ուներ պոտենցիալ, նույնիսկ կարող էր ավելի շատ կատարել, բայց քանի որ մենք գործ ունենք նուրբ մարմնի հետ, փոքր երեխայի հետ, պետք չէր այդքան, նա ժամանակի ընթացքում կամաց կբարելավի իր ռեկորդը։ Ցուցազնագրքի մյուս հավակնորդը մեր համաքաղաքացի Նարեկ Հակոբյանն էր, ով պիտի կատարեր հենուն վարժություն պարկած դիրքում, ձեռքերը շրջած վիճակում, սակայն սեփական սխալի պատճառով նա չկարողացավ հասնել ցանկալի արդյունքին։ Հայաստանի ցուցազնագրքի նախագահ Վարդան Թովմասյանը հավաստեց, որ ամեն ինչ առջևում է։ Քանի որ երբ դիմում են գրանցենյակին, նրանք ժամանակ են տալիս 2-ից 3 ամիս։ Նա նորից կարող է այս ռեկորդը մի քանի անգամ փորձել, հիմա Անգլիայում չիմացան, նա չի կատարել ռեկորդը, դա իրանք չեն իմանում։ Մի քանի օրից հետո կարող են նա այս վարժությունը կատարել, գեղեցիկ նկարահանվել, ուղարկվել։ 10 օրից, 20 օրից հետո ինչքան ժամանակ որ կա, այնպես որ ոչինչ կորած չի, նա շատ հեշտությամբ նույնիսկ երևաց, որ ընդամենը 3 հատ էր մնացել իր սխալի պատճառով, որ ուզեց իմանալ ինչքան է մնացել, իր սխալի պատճառով պոտենցիալը ուներ, նա կարող էր անել դա եւ այնպես որ ոչ մի խնդրեմ չկա, նա այս ռեկորդը սահմանելու է միանշանակ։ 2 ռեկորդներ նա կարող է սահմանել։ Հաջորդ ցուցազունը կրկին վանաձորցի Դավիթ Բաբինյանն էր, ով սահմանել է 2 ռեկորդ։ 1 րոպե ժամանակահատվածում 2 ձեռքով կիսել է 10 տուփ թղթախաղի քարտեր։ 3 րոպե 30 վայրկյանում փչելով պայթեցրել է 4 ռետինե տարա։ Հայաստանի ցուցազնագրքի նախագահի կողմից նա ստացավ հավաստագիր։ Նրա տեսահոլովակները պետք է ուղարկվեն Լոնդոն, որպեսզի նա գրանցվի նաև Գինեսի ռեկորդների գրքում։ Քրիստինե Մելիքսեթյան, Նորայր Այունց, Լոռի հեռուստաընկերություն։